Դերասան Դավիթ Թադևոսյանի եւ կնոջ Աստղիկ Խաչատրյանի ընտանիքը համալրվել է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում լույս աշխարհը եկել զույգի երկրորդ երեխան։ Աստղիկն այս անգամ եւս լույս աշխարհը բերել Արու Զավակ։ Ծնողները փոքրիկին տվել են Մարկ անունը։ Դավիթ Թադևոսյանն ընտանիքի հետ տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ մոտ 2 տարի առաջ։ Առաջին անգամ խոսելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելու պատճառի մասին Դավիթն ասել է. Հայաստանում կա մի կետ, որից հետո կարծես սկսում ես տեղում դոփել։ Մենք փոքր երկիր ունենք, ընդլայնվելու համար երբեմն դժսում էլ պետք է փորձես ուժերը։ Նա նաև նշել է, որ որդին Արեկ շատ լավ է ադապտացել ամերիկյան կյանքին։ Ի դեպ, զույգի առաջնեկը Արեկը արդեն 8 տարեկան է։